Բարև սիրելիներս, այսօր կպատրաստեմ բազուկով աղցան, աղցան, որը պատրաստում են Հունաստանում։ Այն շատ հեշտ է և արագ, իսկ ես որպես աշխատող մայրիկ, փորձում է հասցնել ամեն ինչ, նախընտրում եմ աղցանի այս տարբերակը։ Մեզ պետք է ընդամենը կտրատել բազուկը, վրան ավելացնել սխտոր, դե սխտորը ցանկության է, եթե տեղ ունեք գնալու, կարելի է չավելացնել, զեյթունի ձեթ, Հունաստանում հիմնականում զեյթունի ձեթ են օգտագործում, իսկ ձեզ ինչ հարմար է, քացախ և աղ, այսքանը, հեշտ և արագ պատրաստ մեր աղցանը։ Նաև ասեմ, որ ես Հունաստանում բազուկի աղցանի պատրաստման այլ եղանակ մինչև այսօր չեմ տեսել, շատ տարօրինակ է, բայց իրոք այդպես է։ Անգամ եթե գնաք հարսանիք, հարսանիքի սեղանին կբերեն այս տարբերակը կդնեն, որ ինձ համար սկզբում շատ անհասկանալի էր։ Այսպես կնայեք, ասեի, ոնց կարելի է այս աղցանը դնել հարսանիքի սեղանին, բայց շատ հեշտ և հասարակ են ապրում հույները։ Այնպես որ փորձեք, հուսամ դուրներդ կգա։ Բարի ախորժակ։